Պատերազմ թե խաղաղություն լրջանալու պահը ծրագրային հոդվածի հրապարակումից հետո Հայաստանում քաղաքական իրավիճակը կրկին սրվեց։ Կես տարի չանցած Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց։ Վաղաժամ հեռանալը նա բացատրեց Ղարաբաղյան խնդրի կարգավորման հարցում իր եւ մերձավոր շրջապատի միջև եղած սկզբունքային տարաձայնություններով։ Գնալու մեջ կար նաև չարախնդություն, թե տեսեք ինչ վատ է լինելու եւ հետո հիշելու եք, թե ինչ կամ լավ էր մինչեւ այդ։ Ես ուզում եմ հավաստիացնեմ պարոն Լևոն Տեր-Պետրոսյանին, որ շատ լավ է լինելու։ Արտահերթ նախագահական ընտրություններում հավանական միակ տեխնացուն, ով անշեղորեն գնում էր դեպի նախագահական աթոռ, Ռոբերտ Քոչարյանն էր։ Մինչև այն պահը, քանի դեռ տասնամյակ քաղաքական հանգստից չէր վերադարձել Հայաստանի կոմունիստական կուսակցության նախկին առաջին քարտուղար Կարեն Դեմիրճյանը։ Ես ոչ թե լռել եմ, այլ ստիպել եմ ինձ լռել։ Եվ հավատացեք, որ շատ հաճախ լռելը ավելի դժվար է, քան թե խոսելը։ Հարաբերությունը այսօր փաստորեն փլուզված է եւ ձեռնարկությունների մեծ մասը գերակշռող մասը չի աշխատում։ Ինչու՞։ Որովհետեւ հենց սկզբնական շրջանում նոր իշխանությունները իրաց վերաբերմունքը չկարողացան ձևավորել տնտեսության եւ հատկապես արտոնաբերության նկատմամբ, բարձի թողի վիճակ ստեղծվեց, եւ սկսվեց այսպես կոչված ալան-թալանը։ Դրա համար պետք է պատասխան տալ, անպայման։ Մենք այսօր ում պետք է ձայն տանք, նրանով ժամանակին Ալիևների հետ մտածում էր ինչպես ավելի հաջողանա Բրեժնևներին եւ մրցման մեջ էին մտել Բրեժնևի կոշիկները մաքրելու հարցում, թե նրան, ով որ իր փոքր ու ազատ Արցախում ասում է, ես ունեմ իմ ինքնորոշման իրավունքը եւ դրանից վեր ոչինչ չկա։ Կանցնի եւս մեկ շաբաթ եւ մենք կծիծաղենք, կասենք, «Էդ ով էին այդ դեմիրճանականները»։ Ինչպես այսօր ասում ենք, «Էդ ով էր Լևոն Տեր-Պետրոսյանը»։ Նրան չենք էլ հիշում։ Ժողովրդի կարծիքով ընտրվել էր Կարեն Դեմիրճյանը, իսկ նախագահ դարձել Ռոբերտ Քոչարյանը։ Կասկածելի էր ոչ միայն ընտրությունների արդյունքը, այլև Քոչարյանին նախագահի տեխնացու առաջադրվելու օրինականությունը։ Ես ինքս հստակ համոզված եմ, որ Ռոբերտ Քոչարյանը պետք է չլիներ Հայաստանի նախագահ, ոչ թե դա իմ ցանկությունն է, այլ արդար ձևով նա չի դարձել եւ ընդհանրապես իր տեխնացություններ պետք է իրավունքություններ դնել օրենքների շրջանակում, եթե դու առաջի օրվանից օրենք խախտում ես, ոչ վստահությունը կունես ժողովրդի, ոչ էլ որևիցե բան կարող ես անել։ Կարեն Դեմիրճյանը հրաժարվեց վիճարկել ընտրությունների արդյունքը։ Իր կողմնակիցներին չկանչեց հրապարակ, անգամ չդիմեց սահմանադրական դատարան, բայց եւ չհեռացավ ակտիվ քաղաքականությունից, սպասելով ազգային ժողովի հերթական ընտրություններին։ Ինչ կլիներ, եթե Հայաստանի Հանրապետության նախագահ դառնալ, ասենք, Կարեն Դեմիրճյանը։ Կարեն Դեմիրճյանը նախագահ է դառնում եւ նրան հովանավորում էին այն անձինք, որոնք որ վարելվեին նույն քաղաքական գիծը, կոպիտ ասած պարտավորական քաղաքական գիծը։ Երկու ընտրությունների միջև ընկած ժամանակահատվածում անընդհատ քննարկվում էր Պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանի եւ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հարաբերությունների հարցը։ Կարծիքներ էին հնչում, թե իբր նախարարն արդեն հասկացել է իր սխալը եւ շուտով Քոչարյանին պաշտոնանկ է անելու։
Ազգային ժողովի ընտրություններից առաջ ձևավորվեց միասնություն դաշինքը, որը Հայաստանի ժողովրդական եւ Հայաստանի հանրապետական կուսակցությունների միավորումն էր։ Առաջինը ստեղծել էր Կարեն Դեմիրճյանը 1998-ի ընտրություններից անմիջապես հետո։ Հանրապետական կուսակցությունը, որն այդ պահին ղեկավարում էր պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանը, 90-ականների սկզբին հիմնադրել էր անկախության մարտիկ Աշոտ Նավասարդյանը։ Հաստորեն դաշինք էին կազմում սովետական տարիների քաղբանտարկյալի եւ կոմունիստական կուսակցության առաջին քարտուղարի կուսակցությունները։ Ազգային ժողովի այս ընտրություններն անկախ Հայաստանի ողջ պատմության ընթացքում համարվում են ամենամաքուրն ու թափանցիկը։ Թեև ականատեսն այլ բան է վկայում։ Բարդակ։ Ինչի թող իմանան, ցուցակներում մենք չկանք։ Եկել ենք բանի ցուցակներում չկանք։ Միասնություն դաշինքը խորհրդարանում մեծամասնություն դարձավ։ Կարեն Դեմիրճյանն ընտրվեց ազգային ժողովի նախագահ, իսկ Վազգեն Սարգսյանը վարչապետ նշանակվեց։ Դրանք վարկեր չեն, դրամաշնորներ են, տրանսֆերներ են, այդպես են ասում։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ազգային ժողովի նիստերի դահլիճում տեղի ունեցավ աննախադեպ ահաբեկչություն։ Զոհվեցին վարչապետ Վազգեն Սարգսյանը, ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանը, պատգամավորներ եւ կառավարության անդամներ։ Հասարակության ստվար մի զանգվածի համար հոկտեմբերի 27-ին հանգեց լավ ապրելու հույսը, որը երկար ու մթին թունելի վերջում վառել էր միասնություն դաշինքը։